Ցայք հեռուստաընկերության եթերում Մեդինֆոյի հերթական թողարկումն է բարև ձեզ։ Այսօր տաղավարում հյուրընկալել են Գյումրու բժշկական կենտրոնի սրտաբանական բաժանմունքի վարիչ Արթուր Ստեփանյանին։ Բարև ձեզ, բժիշկ Ստեփանյան։ Բարև ձեզ, շնորհակալ ենք հրավերքի համար։ Մենք էլ ենք շնորհակալ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Բժիշկ Ստեփանյան, նախ ուզում եմ խոսել այն մասին, որ հատկապես գարնան և աշնան եղանակներին գլուխ են բարձրացնում սիրտանոթային հիվանդությունները։ Ինչով են հիմնականում դրանք պայմանավորված։ Սիրտանոթային հիվանդությունները կախված են մի քիչ տարվա եղանակներից, կամ ընդհանրապես ասեմ սեզոնայնությունից, այն պատճառով, որ տարվա այդ եղանակներին կտրուկ եղանակային փոփոխությունները առաջացնում են նյաշտային համակարգի և օրգանիզմի հումորալ որոշ մեխանիզմերի տեղաշարժը և ակտիվացում, և այդ երկու մեխանիզմների պատճառով սկսվում է տվյալ անձի մոտ սիրտանոթային համակարգը ոնց որ թույլ թիրախային կենտրոն լինի, և այդ թույլ թիրախային կենտրոնը չի հասցնում հարմարվել փոփոխվող կլիմայական պայմաններին և դա այդ կաված նյաշտային հումորալ փոփոխություններին։ Դրա համար էլ սիրտանոթային համակարգը սկսում է իր համապատասխան, ոչ ադեկվատ պատասխանը տալ, և այդ պատասխանը կարող է լինել սիրտանոթային տարբեր հիվանդությունների տեսքով։ Դա կարող է լինել հանկարծակի առաջացող սրտի իշեմիկ հիվանդություն, կարող է լինել զարգերակային ճնշման տատանումներ, և կարող է լինել սրտի ռիթմի տարբեր խանգարումներ։ Եվ նաև ասեմ, որ սիրտանոթային հիվանդությունները այսօր պրոբլեմատիկ են հանդիսանում ոչ միայն մեր երկրում, այլև ամբողջ աշխարհում, դեռ մինչև այժմ գրավում է առաջին տեղը և թե հիվանդացության, և թե մահացության տեսանկյունով։ Ամենատարածվածներից է որոնք են հատկապես Հայաստանում, ինչու՞ չէ նաև, եթե կարող ենք առանձնացնել Շիրակի մարզում։ Սիրտանոթային համակարգը 3 հիմնականն են, դրանք սրտի իշեմիկ հիվանդություն, զարգերակային հիպերտենզիա և սրտի ռիթմի տարբեր խանգարումներ, այդ 3-ն են, որ կախված կլիմայական պայմաններից կամ օրգանիզմի ստրեսային վիճակներից, այդ 3 ֆակտաբանական վիճակները կարող առաջանալ անձանց մոտ։ Կխնդրեի ամեն մեկը ներկայացնեիք ավելի մանրամասն, որպեսզի պարզ դառնար մեր հեռուստադիտողների համար, հիմնականում դրանց առաջացման պատճառները որոնք են։ Սրտի իշեմիկ հիվանդությունը, դա ասում ենք, սիրտը սրտամկանի պահանջարկն է, ընդհանրապես սրտամկանը որոշակի պահանջարկ ունի թթվածին և սնտանյութերի հանդեպ։ Սրտի իշեմիկ հիվանդության ժամանակ առաջանում է անհամապատասխանություն սրտամկանի պահանջարկի և մատակարարման միջև, այսինքն սրտամկանը պահանջարկ ունի, բայց ինչ-որ պատճառով սիրտը սնուցող զարգերակները այդ պահանջարկը չեն կարող կատարել, այսինքն սրտամկան գնում է քիշկանակությամբ թթվածին, այդ պատճառով սրտամկանում սկսվում է թթվածնային քաղց և առաջանում է սրտամկանի սնուցման տարբեր խանգարումներ։ Սրտամկանի սնուցման խանգարում ընդհանուր միջև կարող է հասնել սրտամկանի սուրինֆարկտ, այսինքն սրտամկանը դարապես ծտվածին չի ստանում, որտև անգամ նա մահանում և առաջանում է ինֆարկտի ոճախային այդ փոփոխությունները։ Ո՞նց անել այդ ծտվածնի ճանապարհը բաց պահել միշտ։ Չէ, ծտվածնի ճանապարհը բաց պահելը դա կախված է այդ սիրտը սնուցող զարգերակների լուսանցքի դրամաչափից։ Եթե կյանքի ընթացքում այդ սիրտը սնուցող զարգերակի լուսանցքը սկսում է խծանվել, դա իմ որը կոչվում է ատերոսկլերոզիկ թիթեղիկներով խծանվել, այդ խծանման պատճառով պատկերացրեք, ասենք սա անոտի լուսանցքն է, այդ լուսանցքում սկսվում է ճարբային նյութեր, հատկապես խոլեստերինը նստել այս անոտում, և աշանաբար ինքը առաջացում է թիթեղիկ, որի դեպքում լուսանցքը աշանաբար նեղանում է, և արդեն այդ նեղ անցքով, կոպիտ ասած, թթվածինը և սննդանյութերը չեն հասնում դեպի սրտամկան, և արդեն կախված նրանից, թե քանի տոկոս է խծանվում այդ լուսանցքը, արդեն 70%-ից հետո սկսվում արդեն սրտի իշեմիկ հիվանդության սուր ձևերը, իսկ 100%-ի դեպքում արդեն ընդհանուր մեծ ինֆարկտների պատճառ և կարող է հանկարծակի մահացության պատճառներ դառնալ։
Որքան հասկացա, այսինքն, եթե բուժում ենք կիրառելու, հա, պետք է խոլեստերինի դեմ նախ բուժում իրականացնենք։ Այո, միայն խոլեստերինը չի, այդտեղ սրտի իշեմիկ հիվանդության հարաշացման համար տարբեր պատճառներ ունեն, մինչև շաքարի օրինակ կոնցենտրացիայի կարգավորումը, խոլեստերինի կարգավորումը և ընդհանուր սնուցման ճիշտ կազմակերպումը, դա մի կողմից, և մյուսը արդեն տեղորակային բուժում պետք է ստանա, որ աթերոսկլերոզիկ թաղանթը տարիների ընթացքում ավելի չխորանա։ Գերացրեք, սա նման է ծովի սարսափելիորներին, երբ որ մենք օվկիանոսում կամ ծովում տեսնում ենք միայն սարսափելիորի գագաթը, իսկ մնացած ամբողջ հատակումն է, նույնն էլ այստեղ կյանքի ընթացքում այդ սարսափելիորի հատակը նստում է անոթների պատի մեջ, միայն գագաթն է, որ սկսում է հաշանաբան դուրս գալ և փակել լուսանցքը, տեսանցքը, համար տեղորակային, որպես այդ տեսանելի մասը չշատանա մի կողմից, և մյուսը արդեն սրտի հիմը տարածված այդ ծվիրադական տարբեր ճանապարհներով լուսանցքի անծանելիությունը վերականգնվում է։ Բարդացված դեպքերով են հիմնականում դիմում, հա, մասնագետի։ Ну, մեծամասամբ դեպքերը հիմա մեծամասամբ լինում է ուշացած է լինում, ինչ կան սրտամկանի իշեմիկ հիվանդության հիմնական կանգատը, դա սրտի շրջանի տարբեր տեղակայման ցավերն է, իշկան այդ ցավային նոպայից ինքը շուտ է դիմում, այնքան սրտամկանը քիչ է տուժվում, իշկան ժամային տեսակետ, օրինակ 12 ժամից հետո արդեն իշկան դիմում է, մկանը տարվում է անվերադարձելի փոփոխության, և թեորիական և իրադական ճանապարհով մկանը արդեն չի կարող, կարող է չկարողանա վերականգնել իր նորմալ մկանային հյուսվածքին, պատճառով ցավային նոպային սկսվելուն պես ճիշտ է դիմել բժիշկին։ Այսքան շուտ դիմելու դեպքում կարելի է նաև դեղորայքային բուժումով արդյունքի հասնել։ Դեղորայքային բուժման, եթե կա անոթի 50%-ից քիչ նեղացում կամ պարտադիր չէ, որ իշեմիկ հիվանդությունը պատճառ դառնա, որ ասենք աթերոսկլերոզիկ թաղանթով փակված լինի, կարող է ինչ-որ պատճառներով նաև անոթը նեղացած լինի, այսինքն սպազմի, ոչ թե թաղան, այդ դիտեղն է փակում լուսանցքը, այլ անոթը սպազմի ենթարկվում և նեղանում է, ոնց որ լուսանցքը ինքնույն փակվում է, այդ պարագայում դեղորայք տալու պարագայում անոթը մկանները թուլանում են և անոթի լուսանցքը ինքնույն վերականգնվում է, ինֆարկտի այդ տարատեսակներն են կան։ Կանխարգելող միջոցներ ունենք։ Կանխարգելող, որպես կա առաջնային և երկրորդային կանխարգելումներ, երկրորդային կանխարգելումն այն է, որ հիվանդը ինքը գիտի, որ արդեն իշեմիկ հիվանդ է, համար ինքը պարտադիր պետք է ստանա և դեղորայքային բուժում և իր սոցիալ կենցաղային իրավիճակը պետք է փոփոխի և դիետի և սնուցման առումով և իր կենցաղային ֆիզիկական վարժություններ կամ իր առօրյան, իսկ առաջնային կանխարգելումն այն է, որ ինքը գտնվում է ռիսկի կոդում, այդ հիվանդը ռիսկի կոդին, դա հիվանդի տարիքն է, սերն է, ծխախոտի, ալկոհոլի չարաշահումն է, երկար տարիներ շաքարային դիաբետ կամ զարկերակային ճնշում ունեցող հիվանդները, նրանք համարվում են ռիսկի կոդում գտնվող հիվանդներ և իրենք պետք է առաջնային կանխարգելում, այսինքն դեղորայք ստանան, որպեսզի իրենց մոտ իշեմիկ հիվանդությունը չառաջանա։ Հաջորդ ամենատարածվածներից է, նշեցիք, որ զարգերագային հիպերտենզիան։ Այո, այս մասին ինչ կարող ենք ասել։ Զարգերագային հիպերտենզիան դա այրան ճշման բարձրացումն է, ընդհանրապես մինչև 139 մմ սնդիկությունը համարում ենք նորմալ, 140-ից սկսած արդեն համարում ենք, որ տվյալ անձը ունի այլան բարձր ճնշում և արդեն կախված դե 140-ից ինչքան է բարձրանում, որոշվում է հիպերտոնիկ, այդ զարգերագային հիպերտենզիայի ծանրության աստիճանը։ Ну, այդ զարգերագային հիպերտենզիան են հիմա նույնպես կենցաղի հիվանդություն է դարել, որովհետև ճիշտ ոչ կենսակերպը նպաստում է զարգերագային հիպերտենզիայի առաջացմանը։ Լայն տարածում է գտել ոչ միայն մեծահասակների մոտ, այլև երիտասարդների մոտ, հատկապես կանանց մոտ, իգական սերի մոտ, նաև դա պայմանավորված է իրենց սերական դատարի շրջանում սկսվում է հորմոնալ տեղաշարժեր և այդ հորմոնալ տեղաշարժերի մոտ սկսվում է զարգերագային հիպերտենզիան և 85% դեպքերում զարգերագային հիպերտենզիայի պատճառը չի հայտնաբերվում,
եւ դա կոչվում է էսենցիալ կամ հենց առաջնագիծ արկերագային հիպերտենզիա։ Դա կարող լինի ներվային ծագման, պարբերաբար ստրեսների հետևանքով, իսկ մնացած 15%-ով ինքը երկրորդային ինչ-որ հիվանդության պարտություն, օրինակ դա կարող է լինել երիգամային հիվանդների պատճառով, մակ երիգամի հիվանդության, գլխուղեղի որոշակի հիվանդությունների պատճառով կամ էնդոկրին որևէ կեղծի հիվանդության պատճառով կարող է առաջանալ։ Նրանք կոչվում են երկրորդային զարգերագային, քանի որ պարտություն է տվյալ հիվանդությանից 85%-ի պարագայում զարգերագային այդ ճշմամտ բարձրացումը չունի որևէ պատճառ, համարվում է ինքը կոչվում է առաջնագիծ զարգերագային հիպերտենզիա։ Եվ այդ զարգերագային առաջնային հիպերտենզիան էլ հիմա երիտասարդ է երիտասարդանալ, և իմ կարծիքով ամենայն հավանական պատճառն այն է, որ մարդը արդեն շատ է ենթարկվում ստրեսային իրավիճակներ, և այդ հոգեբանական ստրեսային իրավիճակները անընդհատ գլխուղեղի կեղևում ստեղծում է որոշակի լարվածություն, և այդ լարվածության շնորհիվ գլխուղեղի կեղևում դոմինանտ կենտրոններն առաջացնում, որոնք բարձրացնում են անոթային կենտրոնի տոնուսը, և այդ կենտրոնի տոնուսի հետևանքով բարձրանում է նաև զարգերակների լարվածության տոնուսը, և զարգերակները սկսում են ավելի սպազմատիկ ու կարծեր լինել, որի պատճառով սկսում է այդ զարգերակային բարձրաճաշում։ Այս դեպքում ինչ պետք է խորհուրդ տանք, ասենք մի լարվեք, մի նյարդայնացեք, շատ մի մտածեք ինչ-որ խնդրում ասին։ Պետք է լինի, և նորից այդտեղ զարգերագային ճշմամ 3 գործոններ կան, որ այդ զարգերագային ճշմամը նպաստում է, դա մեծ քանակությամբ հեղուկների օգտագործումն է, յուղոտ սննդամթերքի օգտագործումը և աղի սննդամթերքը, այդ 3-ը նպաստող գործոններն են, որ զարգերագային հիպերտենզիան զարգանա և խորանա։ Պատճառները նշեցիք, որ հայտնի չէ, թե ինչից է առաջանում, այնուամենայնիվ ախտանիշներ կան, օրինակ ասենք, չգիտեմ, մարդու գլուխը ցավում է, կարող է զարգերագային մի ժամանակ ասում են կա ուղեղային ձև, երբ որ այդ անձը սկսում էր կանգատվել կամ գլխացավից, գլխապտույտից կամ իր ուղեղային կաթվածի նշաններ էր, և կարող օրինակ ասենք սրտային ձև, երբ որ սկսվում էր սրտի շրջանի ցավեր, սրտխպոցներ, օդի պակաս, երբ խառը ձևեր կար, որոնք դեպքում երբ ուղեղային և սրտայինը իրար հետ հավասարազոր գնում էին, բայց հիմա նոր դասակարգման մեջ չկա այդ սրտային ձև, ուղեղային ձև, կախված է զարգերագային ճշմամ բարձրացման ժամանակ, ասենք մարդու կոբիդ ասեմ ուղեղն է թույլ կետը, դե սիրտը, և բարձրացման շրջանում կարող է մի հիվանդ ունենա գլխացավ, գլխապտույտ, սրտխառնոցներ, մյուսի մոտ սկսվի սրտի շրջանի ցավեր, շնչայողության նոպաներով ընտանա զարգերագային ճշմամտ բարձրացումը։ Ինքը բուժման ենթակա է, այսինքն եթե բուժումը ստանա, կարող է ասել, որ այլևս ես չեմ տարապի այս հիվանդության։ Զարգերագային հիպերտենզիան ինքը համարվում է քրոնիկ պրոգրեսիվող հիվանդություն, եթե գրանցվա, որ այդ անձը ունի սկսվող զարգերագային հիպերտենզիա, ուրեմն ինքը պետք է փոխի նախ իր կենսակերպը, և պարտադիր պետք է ստանա տեղի իրավունք։ Օրինակ մեր ազգաբնակության մեջ մտած է այն գաղափարը, որ ճաշումը սիճավ հելնձի տեղ պետք չէ, բայց դա սխալ է, որովհետև կարող է այդ տեղուրակի տակ այրան ճշման այդ կենտրոնները, որոնք որ կարգավորում են անոթաշաշ կենտրոնը, նրանք կարող են այդ տեղուրակի ազդեցության տակ, ոնց որ ասեց, հանգստանան տոնուսը իշնի, լարվածությունը իշնի, իսկ սկսեց ճշումը կարգավորում, բայց մի պա կարող է կա, որ հանգարսակի որոշակի պատճառով զարգերական ճշումը սկսում է կտրուկ բարձրանալ, որը ավելի վտանգավոր օրգանիզմի համար, քանց կայուն տեղորյակ խմելու համար, զարգերագային հիպերտենզիայի հիվանդների մոտ լավացում կամ կուրսային բուժում չկա, նրանք եթե ախտորոշվավոր իրենք ունեն զարգերագային հիպերտենզիա, ուրեմն պարտադիր համ իրենց կենսակերպը պետք է փոխեն, դա ասեցի ջուրը, հեղուկային մասը, աղային սնունդը, յոգային սնունդը, և պարտադիր պետք է ընդունեն իրենց համապատասխան տեղորյակային բաժինը, կարող այդ պահին դա զարգերագային ճշումը հանդարտվի, կանոնավորվի, գոնե փոքր մինիմալ տեղաչափով ինքը պետք է օգտագործի։ Հիմնականում նաև տնային պայմաններում են իջեցնում, ճիշտ է, տնային պայմաններում, չգիտեմ, կիտրոնահյութ, կիտրոնահյութ, թանաչյուր, այո, այդպիսի բաներ, բայց դրանք գիտեք նոր սկսվող կիպրտոնյաներին են, որ երիտասարդ հասակում նոր սկսվում է, օգտագործում են, անոթների սպազմը անում են, բայց օրինակ արդեն ինչքան տարիքը մեծանում է, ոչ միայն այդեղ անոթային սպազմն է միանում, արդեն անոթները կոբիդ ասած կարզանում են, և այդ կարզանման հետևանքով է
սկսվում այդան բարձր ճնշում, արդեն այդ տարիքում այդ տնայի միջոցներ դարապես խորուրջ չի դրուսում, դա մի քիչ երիտասարդական տարիքին է բնորոշ։ Նոր-նոր սկսվող էտապում։ Նոր-նոր սկսվող էտապում։ Հաջորդը կուզենայի խոսեինք մի փոքր արիթմիաների մասին։ Արիթմիան իրենից ինչ է ներկայացնում։ Արիթմիան դա սրդի ռիթմի խանգարումներ, ընդհանրապես սրդի աշխատանքը պետք է լինի 60-ից 81 հրոպեի ընթացքում, եւ ինքը պետք է լինի ռիթմիկ, այսինքն այդ զարգերի միջև պետք է լինի համաչափ, կամ ասում ենք ժամանակի քանակում հավասար բուսային ալիքների առաջացումն է։ Իսկ արիթմիայի ժամանակ խախտվում է այդ օրինաչափությունը, ոնց որ առաջանում է քաոսային աշխատանք սրդի։ Եվ այդ արիթմիաներն էլ կարող են լինել օրգանական և ֆունկցիոնալ։ Ֆունկցիոնալը, որ որևէ սրդամկանում պատճառ չկա, կամ օրգանիզմում պատճառ չկա, և առաջանում է արիթմիան, դա ավելի շատ կոպիտ ասած նևրոտիկ արիթմիաներին են բնորոշ, ավելի շատ երիտասարդ հասակում, երբ որ այդ որոշակի սթրեսային իրավիճակներից կամ ինչ-որ հուզմունքներից կարող է նյարդային օրգանիզմում կա, այսպես ասած, ադրենալին, նորադրենալին, կամ ասում ենք սիմպաթիկ նյարդային համակարգ, տեսնվում է սիմպաթիկ նյարդային համակարգը, եւ այդ սիմպաթիկ նյարդային համակարգի ակտիվացման շնորհիվ սկսվում է սրդի ռիթմի խանգարումներ, կամ սկսվում է սրդի արագ աշխատել, որը կոչվում է տախիկարդիա, կամ այդ արտահետքերը էքսասիստոլիկ արիթմիաներն են, որ ավելի շատ երիտասարդական այդ ուսումնային տարիքում է բնորոշ։ Իսկ արդեն մեծահասակների մոտ, ոչ ասեմ մեծահասակներ, թեկուզ միջին տարիքին արդեն կարող է սրդում օրգանական փոփոխություններ առաջանալ, և առաջանալ այդ սրդի ռիթմի տարբեր ռիթմի խանգարումները, և դրանց մեջ հիմա ամենաշատ տարածումը նախասրդերի շոկացումն է, արիթմիայի տեսակարգը, որ սրդը լրիվ քաոսային, անկապ աշխատանք է տալիս, դա հիմա շատ է հանդիպում այդ նախասրդերի շոկացման դե տարատեսակը։ Ինքը շողացող արիթմիա է, հա՞։ Այո, շողացող արիթմիա, որտեղ ինքը աշխատում է անհամաչափ։ Հա, դրանից է ծագել անվանումը։ Բժիշկ Ստեփանյան, այս պահին գնում բժշկական կենտրոնի սրտաբանական բաժանմունքում պատկերը ինչպիսին է ստացիոնար բուժվողների։ Տարապես մոտ ծմրան այս ընթացքում կարնան է և ուշ աշնան է, սկսվում է հիվանդության սրացում և ընդհանրապես հիվանդների հոսքի շատացում, այս տարի էլ նույնն է, գրեթե ծանրաբեռնված ենք ամբողջովին մաճակալային ֆոնդով, և նաև ցավալին այն է, որ գերակշռողը ծանր հիվանդներն են, որոնք տունը, չգիտեմ ինչի, ասենք կարող է վիշապա 10 օր մնան, ավելի վիճակը ծանրանան, նոր որոշեն, որ իրենք պետք է կան հիվանդանան։ Այս պահին ծանրաբեռնված ենք և մեծ քանակությամբ գերակշռող մասը ավելի շատ ծանր հիվանդներն են։ Հենց այս պահին հեռուստաեթերը օգտագործելով կարող ենք բոլոր շահառուներին ասել, որ մի հապաղեք և առաջին իսկ այո այդ նախանշանների դեպքում դիմեք բժշկի, որպեսզի չբարթանա իրավիճակը, որովհետև հիմնականում բարդությունները հենց այդտեղից է գալիս, ժամանակի կորուստից։ Մանավանդ սրդային անբավարարության հիվանդն է, տեսնում եմ, որ սկսում է շունչի կտրվել, ոտքերն այդուցվել, ընկան է մնում տունը, միջով ամբողջ որովայնի խորոչում, թոքերում, հեղուկը հավաքվում, նոր գալիս են հիվանդանոց, որը ավելի դժվար է բուժել, քան սկզբական շրջանում, որ սկսվում է։ Սպասարկումը միայն Շիրակի մարզի բնակիչների համար է, թե նաև հարևան մարզերից են գալիս բուժառումները։ Շիրակի մարզից շատ հաճախ մոդագա, ասենք Թալի, Մարալիկ այդ կողմերից կարող են գալ, և մի ընթացքում, օրինակ ինվազիվ սրտաբանության մեջ, անցած տարի Վանաձորի բժշկական կենտրոնում ինվազիվ կորոնագրաֆիկ ապարատի անսարքության խնդիր կար, ամբողջ լորվա և գրեթե Տավուշի մարզի մի մասն էլ, գրեթե 3-4 ամիս սպասարկել ենք մենք ինվազիվ սրտաբանության գծով, կորոնագրաֆիաների և ստենտավորման։ Իսկ Գյումրի բժշկական կենտրոնում տեխնիկա սարքավորումների հագեցվածությունը ինչպիսին է։ Ինչ որ այս պահին մեզ անհրաժեշտ է, կորոնագրաֆիկ սարք, եխոսրտագրական սարք, բոլորն ունենք, տեխնիկական հագեցվածությունը նորմալ է։ Մեր, ասենք, սրտաբանական բուժօգնության ցուցադրման տարբեր մակարդակներ, մեր տվյալ պահին մեր մակարդակը մակարդակին համապատասխան հագեցվածություն ունենք։
Բժիշկ Ստեփանյան, եւ մեր հաղորդման վերջում կուզենայի, որպեսզի մեր հեռուստադիտողներին, այսպես ասած, մասնագիտական կոչով դիմեիք, ինչ կարելի է անել, հատկապես քանի որ նաեւ եղանակային պայմաններն են, հա, նպաստում այս սիրտանոթային հիվանդությունների սրմանը, որպեսզի կանխարգելեին. Ուրեմն, ովքեր որ հիվանդ չեն եւ գտնում են ռիսկային տարիքային խմբում, այսինքն 40 տարեկան եւ ավելի, դա պես խորհուրդ կդա հետևեին իրենց կենցաղին, այսինքն ձեր մնային վնասակար սովորույթների, դա ծխախոտի չարաշահումն է, թմրանյութերի օգտագործումը, որ հիմա դա բացառենք երևի թե չէ, իսպար բացառենք, բացառենք, այո, դա է շատացել, նույնիսկ դրա մեջ է մտնում թուն թեյերի և սուրջի չարաշահումը, նորից մտնում է վնասակար գործոնների մեջ, և ճիշտ ապրելակերպ սննդակարգ է, ձեր մնան յուղոտ աղի սննդամթերքից, և առաջի իսկ կանգատների դեպքում դիմել բժշկի։ Մնացած երկրորդային պրոֆիլակտիկայի դեպքում, այսինքն այն հիվանդները, որոնք գիտեն, որ իրենք ունեն սրտանոթային որոշակի հիվանդություն, խորհուրդ էի տալիս անկախ իրենց առողջական ինքնազգացողության տվյալ պահին օգտագործեն իրենց դեղորայքը առանց ընդմիջման։ Եղավ, շնորհակալ ենք շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ ես ձեզ հիշեցնեմ, որ այսօր Մեդինֆոյի տաղավարում հյուրընկալել էին Գյումրու բժշկական կենտրոնի սրտաբանական բաժանմունքի վարիչ Արթուր Ստեփանյանին, դե ինչպես մեր մեծերն էին ասում, սրտի հետ խաղ չեն անում, այնպես որ առաջին իսկ կանգատների դեպքում մի հապաղեք և դիմեք բժշկի։ Եղեք առողջ, Մեդինֆոներ եթերում կհանդիպենք։